Açık araç kanka mega. Keser önce kanka olsun kendine. Mask var o geçti, smart kanka sağ ol, espes panel de kadar oldu. Շան հաղորդումը շանտը հասկացար ինձ արդեն նշանը մեր լավ խոսքը մասը ասած քաղաքացի ելնելը պասպորտով կամ այդ քաղաքի մեջ ծնվածանելը այդ կսեի չափանից չէ կարևոր հոգով ворձով խաղ մարդը ես հասկացա մարդը այդ քաղաքի մարդը չէ բայց սիրեք այդ քաղաքը այդ քաղաքի նոր բանկը հին մեր ախացխանը դիտուն ասեմ ախացխացի ենք հասկացա բաբական ախացխացի են մեգալը մեր իսկ ախացխացին Դիտի, ներերես համար գործում չէ այն զարմանալի։ Նա քաղաքի մեջ պասպորտն ունելը, գրանցվելը, քաղաքի մեջ ծնվելը կամ թե դիշերը ավիճ չէ։ Դեռ գործը դնի, ներերես համար գործում դնի։ Դեռոսի համար գործում դնի։ Արդեն քեզ դան մարդի քաղաքացին։ Այդ կամաչա կտրի փոչը դու տղակ։ Հիմա կարես ջարդ կտրի դու փոչը։ Ես քեզ այստեղ ժամը նոր օքի։ Դե ջարդ մանչը բազմա արես մարդը ախի։ Հավանում եք ինձ։ Բակլով կան ակնի, ամեն ինչն ակնի։ Դա բիջին դա է 16 տարի։ Բարևս, տարակ չեմ, ասված հաջողություն տա։ Հերիկ կեն է գիպս կարտոնը։ Կարող է պակսե։ Հե։ Սերյոզն է։